Ձեզ հրավիրել են դատարանը, ծանոցում ստացել եք։ Երբ եկամ ծանոցում ստացել էի։ Այո։ Բայց հետո հետաձգվեց։ Ահա։ Դեռ այդ բանը դեռ չեմ ստացել։ Ահա։ Նաև ես տեղեկացել եմ, որ ծանոցում որ ձեզ ուղարկել են, մեղադրվող կողմը Եռաբլուրի միջադեպի գործով բացացնելու այն հարցը, որ ըստ էության պարոն Աղազարյանը պետք է գործող տուժող չլինի, այլ պետք է մեղադրյալներից մեկը լինի։ Այս մասով ունեք դուք գնահատական։ Որովհետև ասում են, ճիշտ է, պարոն Աղազարյանը միգուցե իրեն ապտակել են, բայց ինքն է ծնողներին հրարել է, հայանքներ է հնչեցրել։ Դե գիտեք ինչ կա, բանալու, ես ոչ բողոք եմ ներկայացնում, ոչ էլ իմ նախաձեռնության բայց վարույթը ընթացել, հետևաբար նրանք ովքեր որ նախաձեռնել են այդ վարույթը և քննություն են իրականացրել, բնականաբար իրակել պետք է նաև իրավական գնահատական։ Եթե ես ինչ-որ բան հետ չեմ արել, պատրաստ եմ պատասխան տալ։ Պատրաստ եք, եթե հետագան հայտնվեց ձեզ մեղադրանք, առաջադրեմ, որևէ խնդիր չեք տեսնում դուք բանը։ Եվ մի հաղորդման հետ կապված, որ դուք եք իրավապահներին դիմել, ծանոթներից մեկը Facebook սոցիալական ցանցում կաշարքի հետ կապված ինչ-որ գրառում էր կատարել, այդ մասով մենք հրապարակ ունեցանք, ինչ եղավ այդ գործը պարոն Աղազարյան։ Ես դիմել էի խնդրականը, դիմել էի ոստիկանությունը, ավելի ճիշտ, հաղորդում եմ այդ մասին, ոստիկանությունը որ ուղարկել է քննչական կոմիտե, քննչական կոմիտեն ուսումնասիրել եւ կարճել է գործը։ Այսինքն նման բան չկա։ Ուղղակի տպավորությունը ասին է, պարոն Աղազարյան, որ ձեր մասով ցանկացած դեպ, ցանկացած բան, այսպես իրավապահները շատ հանգիստ կարճում են, նույն կարտոֆիլի աղմուկահարույց պատմությունը, նույն այս հաղորդումը, որ ներկայացրել եք։ Կարտոֆիլի աղմուկահարույց պատմությունը այո, սիրելիս եւ սիրելիներս այո, մի անարեք այո, երբ որ կներեք ավելորդություն է թույլ տալիս ձեր գրառումների մեջ, որ մենք ընկալում ենք եւ ընդունում ենք, որ դա ձեր աշխատանքն է, կարող է սխալվեք եւ գնահատում ենք բարձր վրագրավոր աշխատանքը։ Բարեհաճեք, մի անգամ այցելեք այդ փոստը, ասեք ինչա։ Տեսել եք, փողոցը մաքրվել է, բայց ձեր այստեղ ձեր վարկն է, որ գտնում եք, դուք կարտոֆիլը հրում էիք, քաղաքացու գցում էիք։ Ուրիշի կարտոֆիլը դերեմ գցեմ, եթե փողոցի մեջտեղը երթևեկության մասը։ Դա մարդու գույքն է, ինքը վաճառում է, դրան այլ միջոցներ կա, իրավապանների իրավել, այլ ոչ թե նման վարկ դրսևորել, պարոն Աղազարյան։ Դա ունի օրինակ քրեական պատասխանատվության դրսևորում։ Դա իշքան հեշտ է դա հարցը, եւ ես պատրաստ էի այդ բանը գույքի վրա փոխել։ Դուք ձեզ պատասխանատվության չենթարկեցիք, պարոն Աղազարյան։ Լուծվեց, որ դուք լուծվեց ըստ էության քաղաքացին, ոչ թե լուծվեց ինքի մազատության աստիճանը համանափակել է, ես երթևեկում եմ, ինքը համանափակել է, եւ ես ասեմ ռեակցիա եմ տվել այդ իրավիճակին, ինքը ոչ ադեկվատ բանը։ Մեր վիճաբանության ընթացքում կարտոֆիլի մի պարկը, որը փողոցի մեջ տեղում էր դրված, ոչ թե մայթի վրա կներեք, մի պարկը շրջվեց։ Ես պատրաստ էի փոխհատուցել այդ վնասը։ Բայց ինչու՞ չփոխհատուցեցի, քաղաքացին դուք հետ երկիրը գնաց։ Արտագաղթել է պարոն Աղազարյան։ Ինչ ասենք, մի քանի հազարից մեկն է, ոչ մի հասարակելի բան չկա, թող գումարը աշխատի, դա այդտեղ բիզնես դնի, ինչ կա դա։ Մխորիկ, մենակ ինքը չի արտագաղթել։